Հարգելի խորհրդարան, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, խորհրդարանում այսօր քննվում է ընդդիմադիր ամենամեծ խորհրդարանական ուժի ղեկավարի Գագիկ Ծառուկյանի անձեռնմխելիությունից զրկելու և քրեական գործում որպես մեղադրյալ ներգրավելու վերաբերյալ հարցը. Եթե նախկինում հին Հայաստանում մի գուցե նմանատիպ դրսևորումները կարող էին օրինաչափ դիտվել, նոր Հայաստանում համենայն դեպս գոնը միջև վերջերս կար հույսի նվազագույն նշույլ, որ նմանատիպ դեպքերը հնարավոր չեն։ Ինչ է ստացվում։ Նոր Հայաստան հին բարքեր։ Մենք այսօր արդեն առիթ ունեցանք նշելու, նաև հղում կատարելով բազմաթիվ իրավաբանների ու իրավապաշտպանների գնահատականներին, որ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ սանձազերծված քաղաքական այս հետապնդումը չունի որևէ իրավական հիմք։ Մենք դա ձեզ ապացուցելու ենք։ Դրանում կարող եք մեկ րոպե անգամ կասկած չունել։ Պարոն Արթուր Դավթյան, դուք պարզապես այսօր Նոր Հայաստանում հին Հայաստանի ամենավատ ավանդույթների կրողն եք և դուք պարզապես իրավունք չունեք աշխատել որպես գլխավոր դատախազ և դուք չեք աշխատելու, գալու է դրա ժամանակը և մենք դրա համար ամեն ինչ անելու ենք։ Ինչ վերաբերվում է ձեր ներկայացրած միջնորդությանը, ուզում եմ հարցնել, ինչ եք դուք ուզում, ինչ եք դուք անում։ Դուք հասկանում եք, որ այսօր, երբ մեր երկիրը կանգնած է լրջագույն խնդիրների առաջ, երբ ընդամենը մի քանի ամիս անց, հնարավոր է, որ տնտեսական խնդիրների պատճառով մեր ազգաբնակչությունը հայտնվի ստովի ճիրաններում, դուք ձեր փառասիրությունը և քաղաքական ամբիցիաները բավարարելու և դրանց հաղորդ տալու համար սանձազերծում եք քաղաքական հետապնդում։ Որևէ մեկը կույս չէ, բոլորը շատ լավ են հասկանում, թե ինչը տեղի ունենում։ Ընդամենը քաղաքական կուսակցության ղեկավարի առողջ քննադատությունից հետո դուք հարցակվել եք իշխանությունների ամենաուղակի հրահանգով Գագիկ Ծառուկյանի վրա։ Ինչ եք դուք անում և ինչ եք դուք ուզում, նորից կրկնում եմ հարցս։ Ուզում եք մեզ լրացնել, չի ստացվելու։ Ուզում եք մեզ ասֆալտին փռել ու պատերին ծեփել, չի ստացվելու։ Ինչու չի ստացվելու, որտեղ իշխանությունների ամենաուղակի հրահանգով ոստիկանները օրեր առաջ պատգամավորների և մեր հարյուրավոր հայրենակիցների նկատմամբ դա արդեն իրականացրել են։ Եվ ձեզանից որևէ մեկը ծպտուն չի հանել, որովհետև ծպտուն հանելու հրահանգ չի ստացել, ծպտուն չի հանել, երբ իր գործընկերներին ասֆալտի վրայով քարշ էին տալիս, ծպտուն չի հանել, որովհետև շատ տաքուկ տեղավորվել է իշխանության կերակրատաշտակի մերձակայքում և օգտվում է ընձեռված բարիքներից և հնարավորություններից։ Ձեզանից որևէ մեկը, մեկ րոպե անգամ, մտածել է, որ Գագիկ Ծառուկյանին ազատությունից զրկելով հնարավորություն է ընձեռում զրկվել հանապազորյա աշխատանքից տասնյակ հազարավորային մարդկանց, ովքեր աշխատում են Ծառուկյանի հիմնադրած ընկերություններում, այն ընկերություններում, որտեղ Գագիկ Ծառուկյանը ունի բաժնամասեր։ Մտածել եք, վստահաբար չեք մտածել, կամ անգամ եթե մտածել եք, պատասխանը ձեզ ընդհանրապես չի հուզել, որովհետև այս պահին դուք ընդամենը ունեք մեկ մարդու քաղաքական ամբիցիաները բավարարելու խնդիր, և այդ նպատակին հասնելու համար դուք պատրաստ եք ամեն ինչի, անգամ եթե 30,000 մարդ մնա գործազուրկ, որովհետև Ծառուկյանը իր անձնական սուբսիդիաների միջոցով հնարավորություն է ընձեռում այս տնտեսական ճգնաժամի պայմաններում աշխատելու բազմաթիվ ձեռնարկությունների, բայց, ինչպես արդեն ասեցի, հպարտ քաղաքացիները ձեզ պետք են մենակ այն ժամանակ, երբ որ դուք հեղափոխություն եք իրականացնում։ Մնացած բոլոր դեպքերում դուք խորապես թքած ունեք, թե մարդիկ ոնց կապրեն և ինչպես կգոյատևեն հատկապես այս պայմաններում։ Եվ հիմա հարց, ինչ եք անելու հաջորդիվ, մեզ բոլորից զրկելու եք անձեռնմխելիությունից, բանտերն եք գցելու, կարող եք փորձել ամեն ինչ, վստահաբար դրանից որևէ բան չի փոխվելու, մենք մեր որոշումը կայացրել ենք, մենք մեր քննադատությունը հնչեցնելու ենք և մենք մշտապես բարձրաձայնելու ենք այն խնդիրները, որոնց մասին որ խոսել ենք։
Այս ամբողջ ընթացքում որևէ adekvat գնահատական չլսեցի այն մասին, թե մեր հնչեցրած որևէ քննադատություն այս կամ այն մասով չէր համապատասխանում իրականությանը։ Իսկ գիտեք, այս ամբողջ ընթացքում ընդհանրապես ինչ էի լսում, որ ամբողջ իշխանությունը եւ ձեր ղեկավարը մտածում էիք բացառապես մենակ մեկ բանի մասին՝ տոտալ տապալումների, տոտալ ձախողումների եւ խայտառակ իրավիճակի մեղքը ազգաբնակչության վրա գցելու մասին։ Ձեր համար մեղավորեն բոլորը, ժողովուրդը, բժիշկները, ընդդիմախոսները, քաղաքական կուսակցությունները, բայց ոչ երբեք դուք։ Բայց մեկը միշտ հիշեք, որ դուք անսխալական չեք, ունեք բազմաթիվ խնդիրներ, բազմաթիվ սխալներ, որոնց համար վստահաբար պատասխան եք տալու։ Սա ընդհանրը, հանրության ուշադրությունը տիրող խայտառակ իրավիճակից շեղելու անհաջող փորձ է։ Ես ընդհանրը ուզում եմ ասել, որ գոնե գործ սարքելուց մարդ մի քիչ պետք է շնորհքով դա անի, անգամ այս գործում եք ապա շնոր ու անտաղանդ գտնվել։ Եվ վերջին հարցս, իհարկե կարող է այսպես երկիմաստ հնչել, բայց պարոն Արթուր Դավթյան, եթե դուք շարունակեք պաշտոնավարել այն բանից հետո, երբ մենք ձեզ անվստահություն կհայտնենք, երբ եք պատրաստվում խորհրդարան գալ ապորինի, ծխախոտի, մաքսանենգության գործով, ադամանդի արտահանման գործով, երկաթի թափոնների ապորինի արտահանման գործով, քրեական գործերով հարուցված պատգամավորներին անձեռնմխելիությունից զրկելու հարցով։ Հարցս ենթադրում եմ, որ չի ունենա պատասխան, որովհետև դուք այդ մասին սուպերով համապատասխան հրահանգ չեք ստացել։